կոպեկ գողանալու ժամանակներից էիք խոսում, այս հարցի հետ ճիշտ է կապ չունի, բայց կարճ անդրադառնամ։ Հիշեցնեմ, որ կոպեկ գողանալու ժամանակներում շատ հեռու չէ 2019 թվականին, էլի ձեր իշխանության օրոք։ Ձեր իսկ հրապարակած թվերով, որը հրապարակվել էր Երևան ԿՏՄ կայքում։ Ուրեմն ձեր իսկ հրապարակած թվերով Երևանում այդ կոպեկ գողանալով հանդերձ, եթե վարորդները կոպեկ գոմեր էին գողանում կամ գրպանում, Երևանում օրական 478,000 ուղևորա փոխադրում ա եղել։ Պատկերացնում եք ինչքան բարձր ա եղել ուղևորա փոխադրումը, որ մի հատ գողանալուց հետո էլ 478,000 ուղևորա փոխադրում ֆիքսվել ա։ Այսօր մենք շատ հեռու ենք այդ թվից 478,000-ից։ Հեռու ենք, մոտավորապես 200,000 հետ էինք, վերջի զեկույցը 300,000-ը անցել ա։ Հիմա ինչ ա լինում այդ 200,000-ը։ Բոյկոտում են, թե գրպանվում ա այդ գումարը։ Եռանկյունի կա ինչ-որ մի հատ իմ կարծիքով էլի Երևանի քաղաքապետարան, թերսել եւ երևի թե ինչ-որ անձ կամ անձինք։ Ես կոնկրետ մի հատ դեպք ասեմ։ Դες երեք զեկուցվեց գործակարգավարականին, որ Երևանի մետրոպոլիտենում ուրեմն վալիդացիան բարձրացել է, հասել է 616,000-ի։ Սովորաբար Երևանի մետրոպոլիտենը 500,000-ի սահմաններում է վալիդացիա լինում կամ ուղևոր անցնում։ 470, 500, 520,000 ուղևոր անցնում։ Այս անգամ 600,000 էր անցել, 616,000 եւ դա մեկնաբանվեց որպես աննախադեպ աճ ուղևորա փոխադրման կամ վալիդացիայի։ Հիմա ոնց հասկանանք, մինչ այս մետրոպոլիտենում մարդիկ բոյկոտում էին եւ ինչ էր անում, գնացքավարը ասում էր չեմ քշելու, միջև չվճարեք, տրանսպորտում, ավտոբուսներում, վերգետնյա տրանսպորտում հնարավոր է բոյկոտել չվճարել, բայց մետրոպոլիտենում հնարավոր չի այդ տուրնիկետները անցնել առանց վճարելու կամ առանց վալիդացիայի։ Ուր էր այդ վերջի զեկույցի 616,000 եւ այդ տարբերության ուղևորների գումարները, այսինքն մոտավորապես 100,000 հոգի ավելացել է 100,000 ուղևոր։ Միջից ուր էր այդ 100,000 ուղևորը։ Իմ կարծիքով, չգիտեմ, եզրակացություն արեք, սա կարող է նաև այստեղ թաքնված